44-օրյայից հետո ես կարծում եմ բոլորս հասկացանք, որ ինչ է լինի մեզ հետ այլևս, մենք այնքան բան ենք կորցրել, որ այն ինչ որ մենք պիտի կորցնենք, ինչ է այն ամենի դեմ, որ այն 18 տարեկան տղաները կորցրեցին ու չապրեցին։ Եվ դրանից հետո ես չգիտեմ, իմ դիտարկումը, իմ դիտակետը կյանքի հանդեպ այնքան է փոխվել, որ ես ինչ որտեղ նաև երախտապարտ եմ այդ տղաներին, որտեվ իրանք ինձ սովորեցրեցին գնահատել ամեն օրը, որտեվ դու գիտես, որ քո վաղը կարող է չլինել։ Այնքան լուսավոր էր Վարդանը, այնքան անդադ ժպտում էր այդ տղան, եւ ինձ հետ իմ հանձնաժողովի անդամներն էին, դե գիտեինք, որ Դավիթի տղան է, մտածում էինք, որ այս ինչ պայծառ ու լուսավոր տղա է, եւ ինչ ասեմ, եւ ես միշտ զարմացել եմ, Դավիթ ջան, ես մտածել եմ, որ ինչ ասեմ, ես դաժան բան եմ ասում, այդ վիշտը դա մի հատ նենց անհաղթահարելի բան է, ես որ տեսնում եմ Աստղիկին Գալեյան, ես խելագարվում եմ։